Պարոն Գասպարյան, ինչ նա ձեզ վերել հրապարակ համաձայն եք են կոչերին, որ հնչում են այսօր այստեղ, թե գուցե մտածում եք համագործակցել իրենց հետ, դառնալ շարժման անդամ։ Ինչպես առաջնահերթ ինձ անհանգստացնում է ժողովրդի մեջ տեղի ունեցող այս խմորումները, որը ինչպես տեսնում ենք, ոնց որ թե առանձին-առանձին միավորներով փորձում են քաղաքական ինչ-որ նոր ալիք բարձրացնել, ես փորձում եմ այս ամենի հետ ունենալ իմ կոնկրետ ներկայությունով լսել կարծիքներ եւ լսել առաջարկություններ եւ անելիքների ելք գտնելով փորձենք միասնական ուժ ձևավորենք, կարողանանք իրավիճակը բերենք ժողովրդի համախմբման։ Եվ միևնույն ժամանակ կուզենայի նշեի, որ ինձ անհանգստացնում են մեր այսօրվա 21-րդ դարում իբրև թե ժողովրդավարական երկիր ենք կառուցել եւ փորձում ենք արդեն իսկ ձերբազատվել քաղբանտարկյալ հասկացողությունից, բայց արի ու տես, որ մեր ընկերները դեռևս այսօրվա դրությամբ գտնվում են այն զնդաններում, որը այս իշխանությունները չկարողացան հասկանալ, որ քաղաքական հետապնդումներով չես կարող ժողովրդի կամքը կոտրել, եւ ինչպես նաեւ առավել եւս զինվորականի, որը մի շարք սխրանքներ է գործել մեր Ղարաբաղի շարժման կիզակետում գտնվելով, եւ այսօր ինքը մեր հետ միասին մեր կողքին կանգնելով պետք է կարողանալ այս դժվարին պահը հաղթահարել, տվյալ իրավիճակը փորձել շտկել մեր երկրի պրոբլեմները, արի ու տես, որ նա գտնվում է այսօր ճաղերի ետևում, եւ ոչ միայն նա, այլ նաեւ Շանթը եւ մյուս ընկերները։ Միանշանակ ես համարում եմ քաղբանտարկյալ, եթե կար նման երևույթ, նա ինչ որպես պաշտոնյա կարող էին ժամանակին գտնել այդ թերությունները, շտկել եւ արի ու միտես, որ ընտրակաշարք են ներկայացնում որպես այդպիսին, բայց ժամանակին դրա ձեռքը դրա ասելով այդ գործողությունը, եթե տեղի է ունեցել, կարող էին ժամանակին ձեռքը բռնել եւ թույլ չտալ։ Իսկ սկզբանե ես չեմ հավատում նման բանի, բայց եթե անգամ եղել է, պետք է ժամանակին բռնել եւ մարդու քաղաքական հայացքների համար հետագայում չդարձնել դա որպես գործիք, օգտագործելով իր քաղաքական հայացքները ճնշելու միջոց։ Պարոն Գասպարյան, ինչ կարծիք եք խորհրդարանում տեղի ունեցող համախմբումներին, հրաշալի քարյակի գործունեության մասին, ինչ է կարծում նրանց հետ ևս պետք է համագործակցել, ընդունելի են ձեզ համար այն գործողությունները, որ նրանք են իրականացնում։ Ցանկացած համախմբում ինձ ընդունելի է, բայց եթե դա այսպես համախմբելա ոչ միայն անձնական շահերի նկարտումներով, այլ նաև հասարակության եւ լայն շերտերի շահերով պայմանավորված, ես այդ համախմբումը չէի կարող ասել, որ մեծ ինչ-որ փոփոխությունների բերեց, բայց եթե համարում են իրենք, որ վարչապետ կարողացան փոխել, քանզի չկարողացան այսօր իշխանություն ամբողջական փոփոխության ենթարկել, ես չեմ համարում այդ գործողությունը նպատակային եւ ավելորդ եմ համարում այդ արեստացին համախմբումները։ Իսկ Հովիկ Աբրամյանի գալով եւ Տիգրան Սարգսյանի հերացումով արդյոք բոլոր խնդիրները մեր երկրում վերացան, չեն կարծում, որ պարզապես անձի խնդիր լուծվեց, գուցե որոշ քաղաքական ուժերի համար ձեռնտու փոփոխություն եղավ։ Միգուցե ինչ-որ իրենց ներսում վերադասավորումները որոշ փոփոխությունների կբերի, բայց հասարակության դժգոհությունը դեռ մնալու է եւ գնալով ինձ թվում է ավելի շատանալու, քանզի օլիգարխիկ համակարգը խժռել է ոչ միայն տնտեսությունը, այլ նաև քաղաքական դաշտը։ Այսօր հնարավոր չէ տարանջատել քաղաքականությունը տնտեսությունից, քանզի որ բիզնեսմենները, որոնք հայտնվել են այսօր խորհրդանում, ոչ մի ինը պաստ գործողությունով չեն կարող ծառայել ժողովրդին։